Բարձրացեց երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Ընդհանրապես մեկ շաբաթ, մոտավորապես մեկ շաբաթ հետո կավարտվի առաջիկա խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզարշավը, տեղի կունենա քվեարկությունը, կձևավորվի նոր խորհրդարան, նոր կառավարություն, իհայտ կգան նոր խնդիրներ, եւ ոչ թե ընտրական ցիկլը խորհրդարանական ընտրություններով չի ավարտվում, բայց բնականաբար հիմա մենք խոսելու ենք խորհրդարանական ընտրությունների մասին։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգեն Արսենյանի հետ, ով Բարգավաճ Հայաստան համամասնական ցուցակում թվով 4-րդն է։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Թեև առաջին անգամն եք մեր տաղավարում, բայց ես չեմ ուզում հետ գնալ մինչև այն օրերը, որ ասում էիք չի բացառվում, որ ընդգրկվեմ, հետո որոշում կայացվեց, հետո հայտարարվեց, չեմ ուզում հարցնել, իսկ ինչու ընդգրկվեցի, գաղափարական էր այդ միավորումը, թե քաղաքական շահերու հաշվարկ էր եւ այլն, կարծում եմ ես հարցերին անդրադարձ եղել է, թեև եթե ինչ-որ արձագանքելու խնդիր կա, կարող եք։ Ընդհանուր առմամբ, մինչև մանրամասնելը ուզում հարցնել Բարգավաճ Հայաստանը այս ընտրություններից մեծ հաշվով ինչ է ուզում։ Ինչ ենք ուզում մենք բոլորս։ Մենք բոլորս ուզում ենք ապրել նորմալ երկրում, մի երկրում, որտեղ որ ապրելը կլինի հարմարավետ։ Մի երկրում, որտեղ որ մարդը կզգա իրեն արժանապատիվ կյանքով ապրելու եւ իր ընտանիքը պահելու ընդունակ։ Հազար անգամ ներողություն, մի պահ պիտի ընդհատեմ, խոսքը ոչ թե ապագայի տեսլականի մասին է, կոնկրետ այս ընտրական գործընթացի։ Ընտրական գործընթացի, հա, քաղաքական շահերի հաշվարկի նպատակադրումների, հա, խորհրդանական ընտրություններին մենք գնում ենք մեր համար հստակ ընդգծված նշանաբանով ստանալ ընտրողների մեծամասնության աջակցությունը, որպեսզի ձևորել այն կառավարությունը, որը որ կլինի մերը եւ իրականացնել այն ծրագրերը, որի մասին մենք հրապարակով ասել ենք։ Հա, մեր նպատակը Բարգավաճ Հայաստանը գնում է որակյալ մեծամասնություն ստանալ։ Մենք փորձում ենք ստանալ որակյալ մեծամասնությունը, դա մեր նպատակը։ Այդ նպատակին հասնելու համար այս պահին ինչ որ խոչընդոտներ կան թե չկան, ինչ են ցույց տալիս ընթացքը։ Խոչընդոտները մնացած քաղաքական ուժերի մասնակցությունն է։ Չէ, նույնիսկ եթե վստահությունը չլինի, մյուս քաղաքական ուժերի մասնակցությունը բան չի փոխի։ Կարծում եմ, որ ցանկացած քաղաքական կառույց, որը որ Պրճակել է, որ ինքը զբաղում է քաղաքականությամբ, ընտրությունների նախապատրաստման եւ անցկացման ժամանակ պետք է հետը մտնի մի նպատակ՝ ստանալ առավելագույն աջակցությունը, որպեսզի առավելագույն աջակցության պայմաններում կարողանա իրականացնել իր կողմից հրճակված նախընտրական ծրագրերը, որովհետեւ եթե որևէ քաղաքական կառույց չի ստանում մեծամասնություն Հայաստանի Հանրապետության սահմանադրության հիման վրա, պետք է ձևավորվի կառավարություն, որը պետք է ունենա խորհրդանի պատգամավորների մեծամասնության աջակցությունը։ Այսինքն այդ դեպքում ստիպած ես լինում գնալ մեծամասնության ձևավորման գործին, նաև զիջումներ անելով, կոմպրոմիսներ անելով, քո ծրագրային որոշ դրույթներից, ասենք ժամանակավորապես հրաժարվելով կամ։ Մենք գտնում ենք, որ այսօր մենք վիճակ ենք իրականացնել այնի շոր ասում ենք եւ հայցում ենք մեր քաղաքացիների ընտրողների աջակցությունը, որովհետեւ մենք չենք ուզում դառնալ Հայաստան երկրի իշխաններ։ Մենք ուզում ենք իշխանությունը լինենք։ Ի տարբերություն այսօրվա գործող մոդելի, այսօրվա գործող փիլիսոփայության, որ եթե որևէ մեկը ղեկավարը դա նշանակում է մնացած իր ենթականներն են, մենք հասկանում ենք, որ իշխանություն առաջերտին դա մի համակարգ է, որը պետք է ծառայություններ մատուցի իր երկրին։ Ծառայություններ, որի շնորհիվ աշխատելը, ապրելը, գոյատևելը հարմար լինի իր երկրում, այսինքն իշխանությունը դա հասարակական պետական կյանքի կառուցման ու կազմակերպմանը պետք է ուղղված լինի։ Մեր մոտ ձևավորված է շատ, այսպես ասեմ, իմ կողմից ոչ ընդունելի մտնոլորտ, որ եթե որևէ մեկը ընտրովի թե նշանակովի ստանում է որևէ պաշտոն, նա պետք է մեզ կառավարի արդեն, ինքը պետք է որոշում ենք ոնց ապրենք, ինչ անենք եւ այլն։ Ես դրա համոզված հակառակորդն եմ։ Լավ, Բարգավաճ Հայաստանը գնում է ընտրությունների մեծամասնություն ունենալու ակնկալիքով արդար ընտրությունների պարագայում։ Գտնում ենք, որ ժամանակն է, որ Հայաստանում մենք բոլորս գոնե մի անգամ տեսնենք, թե ինչ ազում մեր ընտրողը, մեր ժողովուրդը, որին սահմանադրության համաձայն պատկանում է իշխանությունը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության երկրորդ հոդվածը, եթե չեմ սխալվում, հրճակում է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, որպեսզի մի անգամ այդ ժողովրդի
քվեի միջոցով, ասի թե ումա ուզում ինքը օտարի իրենից լիազորի այդ իշխանություն իրացնելու գործառույթը։ Կոնե մի անգամը լավ էր ասված։ Արդար ընտրությունների մասին հիմա բոլորը խոսում են, բայց մեկը մյուսին նաև մեղադրում են, մեղադրանքներ կան նաև ձեզ ուղված, Բարգավաճ Հայաստանին ուղված, որ բարեգործության անվան տակ ընտրակաշարք է բաժանվում։ Այդ մեղադրանքները կարծեմ թե ցանոթ պիտի լինեք, միասնական շտաբում էլ տարաձայնություններ առաջացան, որոնց պատճառներից մեկն էլ այդ ձևակերպումն էր, հա։ Ես կարծում եմ, որ ցանկացած քաղաքական ուժ ունի իրավունք որևէ այլ քաղաքական ուժի առջև դնելու որոշակի պահանջներ, ասելով մի արա այս բանը կամ այս բան անելուց ինձ թվում է, որ դու խախտում ես խաղի կանոնները։ Սակայն ասեմ հետևյալը, որ այդ ամպագորգոր հայտարարությունները մենք արդար ազատ թափանցիկ ընտրություններ կանցկացնենք եւ այլն եւ այլն եւ այլն, շատ նման է այն ամեն ինչի, ինչ որ մեր կյանքում այսօր կա. գեղեցիկ խոսքեր, գեղեցիկ հայտարարություններ, գեղեցիկ ծրագրեր, իսկ իրականում գործերը բերել են նրան, որ երկրում մեծացել է սարսափելի տեմպերով արտագաղթը, երկրում սարսափելի տեմպերով մեծացել է աղքատությունը, երկրում մարդկանց աշխատելու ու ապրելու հնարավորությունները քչացել են։ Այդ նույն բանի երկրորդ, նույն ֆիլմի երկրորդ մասը ոնց որ լինի, էլի մի բան ասել, մի բան անել, մի բան ասել, մի բան անել։ Ընտրությունների վերաբերյալ անցկացման, ընտրությունների արդարության, հա, ընտրությունների արդյունաբերության, ինչպես նաև ընտրությունների կազմակերպման եւ այդ ընտրությունների արդյունքների ազնվության վերաբերյալ մենք կարողանանք փաստել ընտրությունների անցկացման ավարտից հետո։ Մենք մեր կարծիքը, մեր խոսքը, մեր տեսակետը կասենք, արդյոք խոսքերն ու գործերը համապատասխանում են իրար։ Իսկ ինչ վերաբերում է տարբեր տեսակի բարեգործություններին, տարբեր տեսակի ծրագրերին, ցավոք սրտի Հայաստանում դեռ չի ձևավորվել քաղաքական այն մշակույթը, թե մենք ինչ խաղի կանոններով պետք է գնանք իշխանության ձևավորման։ Խաղի կանոնները ամեն մեկը մի կերպ է ու մի ձև է իր համար մեկնաբանում։ Ինչո՞ մի բան համարում է, որ իրան կարել է, բայց եթե մյուսը հանգարց նմանատիպ որևէ բան ասում, ասում է, զգուշ, ես ինչ ես անում։ Վերջի վերջո մենք նաև ականատեսենք այլ քաղաքական ուժերի կողմից իրականացվող, այսպես ասեմ, հա, պրեսինգի հասարակության անդամների վրա։ Մենք ականատեսենք, ասենք, որ հանդիպումներին, ասենք, պետ պատվերով մարդիկ են տանում ավտոբուսներով, գրած, ցուցակագրած ու հանգարց որևէ մեկը փորձի հանգարց չգնա։ Մենք դրան էլ ենք ականատես, չէ՞։ Կասեք, քարերը ու ոստաններին։ Քարերը, ասենք, օրինակի համար հանրապետական կուսակցության ոստանն են, որտեղ ես դրան ականատես եմ, ես ասենք իմ երկրի քաղաքացի եմ եւ այն ինչ որ երկրում կա, ես դրա մասին ասում եմ, թաքցնելու չունեմ։ Ու ասելով դրա մասին, ես ուզում եմ, որպեսզի մեր երկրի քաղաքացիների կյանքը լավանա, մեր քաղաքացիների կյանքը դառնա ավելի հարմարավետ, այդ թվում նաեւ քաղաքական կյանքը, որ մեր երկրի քաղաքացին չի մանա, որ ինքը այսօր պարտադիր միջոցառման պետք է մասնակցել, եթե ուզում է գնա հանրապետական միտինգին, ինքը էլ իր ցանկությամբ գնա։ Եկեք Բարգավաճ Հայաստան կուսակցությունը գնում է ավելի շատ արդար ազատ ընտրությունների իր մասով, գոնե երաշխավորը դառնալու ճանապարով եւ ոչ իշխանության մեջ իր այսպես տարածքը մեծացնելու նպատակով։ Կարծում եմ, որ իշխանության մեջ տարածքի մեծացման, հա, մեր նպատակը դա ողջ տարածքը վերցնելն է։ Դա ինչքան կստացվի, դա կախված է հանրապետության բնակիչների աջակցությունից, ինչքանով կվստահեն մեզ, որովհետև ուզում եմ ասեմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ միասին գնում ենք միջազգային աշխատանքային կուսակցություն, մենք մեկ ուսուսի ենք տվել ու գնում ենք, որպեսզի կարողանանք լուծել այն խնդիրները, որը որ մենք արձանագրել ենք, ու մենք այդ լուծման գործիքները նույն ձև ենք տեսնում, բանալին նույն ձև ենք տեսնում, դրա համար ենք ուսուսի տված գնում այս ճանապարհը, որտեղ նույն պարագայում, ասենք, եթե ես այլ կուսակցությունների հետ իմ քննարկումների ընթացքում գտնեի, որ բանալին ունա, մենք այլ կուսակցության հետ կգնայինք, այսինքն կուսակցությունները իրենք են, չէ՞, ընդունում իրենց համար որոշումներ։ Լավ, Բարգավաճ Հայաստանին իսկապես զարմանալի ինչպես է հաջողվում քաղաքական պայքարի ընթացքում հավասարակշռված քաղաքականությունը պահել եւ չփճացնել կոպիտ ասած հարաբերությունները ոչ իշխանական դաշտում, թեև քննադատում եք, հա, վերջին շրջանում ավելի շատ, ոչ ընտիմադիր դաշտում եւ միաժամանակ այսպես հանրային լայն սպեկտր ներգրավել, դրա բացատրությունը դուք ինչին եք, ինչից եք զարմանում, մենք անում ենք այն, ինչի մասին ասել ենք, մենք ասել ենք, որ գնում ենք, հա, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, միարված աշխատանքային կուսակցություն, մեր քաղաքական թիմը, համատեղ թիմը գնում է անելու այն, ինչի մասին որ հայտարարել է, այսինքն մենք ասել ենք, ուզում ենք իրական Հայաստանի Հանրապետության բնակիչների կամքով ձևավորված իշխանություն, եթե մենք դա ասել ենք
եւ դա անում ենք, դա զարմանք է հարուցում Հայաստանում։ Զարման Հայաստանում զարմանքի այն որ քաղաքական պայքարի մեջ մենք մշակութային կան տարիներ ինչ է ցույց տվել, որ եթե դու իշխանության մեջ ես, դու պիտի իշխանության մեջ ես քննադատվես, համաձայնեմ ձեր զարմանքի հետ, համաձայնեմ որ զարմանալու իրավունք ունեք, բայց մեզ էլ տվեք իրավունք, որպեսզի մենք Հայաստանում, ասենք, օրինակ ծառայենք, օրինակ ծառայենք քաղաքական նոր մշակույթի, այսինքն ասենք մի բան եւ անենք դա։ Մենք էլ այդ իրավունքը ունենանք, որ ինչ որ ասում ենք, դա էլ անենք, որտեղ մենք ասել ենք, մենք Հայաստանի Հանրապետության մեջ ոչ անձնական, ոչ էլ քաղաքական թշնամիներ չունենք։ Մենք ունենք մրցակիցներ։ Բարձր, եւ մրցակիցների հետ մրցակցության պարագայում մենք չենք պատրաստում իրենց հրճակել թշնամիներ։ Մենք ասում ենք, ամեն մեկը, ամեն քաղաքական ուժ պետք է ստանային աջակցությունը, որը ունի, որպեսզի մենք տեսնենք, թե այդ կշերքին կանգնելը որ քաղաքական ուժի, որ քաղաքական ուժի ինչքան կշիռ ունի, եւ այդ քաղաքական ուժի կշռով որոշվի թե հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները որ ծրագիրն են ուզում տեսնել, ինչպիսի ապագա, ինչպիսի կյանք են իրենց համար ուզում տեսնել, խնդիրը դրա մեջ է։ Լավ, ես ասացի, ինչպես է հաջողվում հարաբերությունները չփչացնել ընտրական պայքարում եւ իշխանության մեջ գտնվող կուսակցությունների եւ դիմադիր դաշտում գտնվող կուսակցությունների հարաբերությունները չփչանում, բայց կոնկրետ կոալիցիոն գործընկերոջ հետ, կոնկրետ հանրապետականի հետ երբեմն այսպես լարվում են, հետո հանդարտվում է, հիմա ինչ փուլում է, ինչ հարաբերություն։ Հիմա քարոշչական փուլը, մենք ներկայացնում ենք հասարակությանը մեր տեսակետը, մեր մրցակից քաղաքական ուժերը, դա նաեւ կոալիցիոն գործընկեր հանրապետական կուսակցությունը կամ կոալիցիոն գործընկեր օրինաց երկրի կուսակցությունը ներկայացման իրաց տեսակետները։ Հասկանալի է, որ տեսակետերի ներկայացման պարագայում տարբերություններ կան էական, եւ այդ էական տարբերությունների հանրագումարը բերում է ինչ-որ պահ նաեւ նրան, որ սկսում է լարվել մտնոլորտը լարվել, սակայն մենք կարծում ենք, որ լարված մտնոլորտը չի տեղափոխվի լարված գործողությունների շրջանակ։ Այդ դաշ չի տեղափոխի։ Քաղաքական ընտրությունների նախորդին մտնոլորտը պետք է լարված լինի քաղաքական մտքերի, քաղաքական տեսակետերի բախման ժամանակն է։ Եթե քաղաքական տեսակետերի բախման ժամանակ հասարակությունը եղավ բացարձակապես անտարբեր, ուրեմն մենք կորած հասարակություն ենք։ Բնականաբար այդ քաղաքական լարվածության մտնոլորտը պետք է արկա լինի, սակայն մենք պետք է ձգտենք նրան, որ քաղաքական լարվածության մտնոլորտը չտեղափոխվի գործիքների կամ քաղաքացիական հակամարտության դաշտ։ Սա է մեր խնդիրը։ Լավ, այդ լարված քաղաքական մտնոլորտը վերաբերում է միայն միջկուսակցական հարաբերություններին, թե ներկուսակցական այս դեպքում ձեր նախ համամասնական ցուցակի նկատմամբ։ Ես ասեմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներսում ֆրակցիոն խմբավորումներ չկան։ Դա Բարգավաճ Հայաստանի մասով ասեմ։ Ասեմ, որ միավորած աշխատանքային կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցության համագործակցությունը նույնպես ֆրակցիոն բնույթ չի կրում։ Այսինքն մենք չունենք, ասենք, իշխոր հարցի վերաբերյալ 180 աստիճան տարբեր տեսակետեր։ Միգուցե տակտիկական խնդիրների վերաբերյալ, ասենք, մեր մտածումները ինչ որ թեթև տարբերություն են։ Ես ավելի շատ նկատի ունեի ոչ թե Բարգավաճ Հայաստան միավորված աշխատանքային, այլ Բարգավաճ Հայաստանի ներսում։ Բարգավաճ Հայաստանի ներսում այլ կուսակցությունների, մասնավորապես իշխանական կուսակցությունների հետ հարաբերություններում կոնկրետ ավելի որոշակի ասեմ հարցս, այսպես դիտարկումներ են տարածվում, հա, մամուլում, լրատվամիջոցներում այն մասին, որ կարծես երկփեխված լինի, մի մաս ավելի կոշտ պայքարի կողմնակից է քննադատում, է շատ կոշտ քննադատում է այսօր իշխանությունների նրանց վարած քաղաքականությունը եւ այլն, եւ կա մի հատված, որ հակված է այսպես անկոնֆլիկտ քաղաքականություն։ Շատ լավ հարցը տվեցիք, ես հարցին նույնպես պատասխանեմ հետեւյալ կերպ։ Ոչ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ոչ միավորած աշխատանքային կուսակցությունը, դա ասենք Թաթուլ Լալթունյանի անվան երկի բարի պետական անսամբլը չէ, որ նոտայով, հա, ու դիրիժորի կամ ղեկավարի փայտիկով սա բոլորը նույն երկը երկեն ու նույն պարը պարեն։ Կուսակցությունը կա, կուսակցության մեջ նաև բազմակարծություն, կուսակցության մեջ կա նաև տակտիկական խնդիրների նկատմամբ եղած տարբեր մոտեցումներ, եւ այդ տարբեր մոտեցումների դրսեւորումն է, որի արձագանքը դուք լսում եք մամուլում, հրապարակային ելույթներում։ Կարծում եմ, որ հենց կուսակցության առավելությունը կայանում է նրան, որ կուսակցության մեջ չկա ճնշող, ասենք, վերևից եկած պետպատվերով դիրեկտիվ հրանք, այսպես եւ վերջ։ Մարդիկ են իրենց տեսակետն են ասում։ Մի մարդ ասում, ավելի կոշտ բան ենք հարցադրումներ անենք, մի ասում, մենք կոալիցիոն գործընկերներ ենք եղել, այդ հարցադրումների հետ կապված մի քիչ ավելի բան անենք, մի քիչ ավելի մեղմ ունենք, որտեղ մենք ենք մասնակցել ինչ-որ չափով գործընթացներին սովորական, բնականոն, կուսակցական ու մարդկային, ասենք, հարաբերություններ, մարդկային կյանք։ Լավ, քաղաքական առումով շատ կարևոր է լինելու ոչ միայն ընտրության արդյունք, այլ այդ ընտրություններից հետո այս կամ այն կուսակցության գործելաոճը, վարքը, նրա ծրագրերն ու պատկերացումները քաղաքական դաշտում իշ տեղի դերի առումով։ Այս պարագայում Բարգավաճ Հայաստանում ինչ հնարավոր սցենարներ են ուրվագծվում։ Ես կարծում եմ, որ որևէ մի շրջադարձային սցենար
մենք կարող ենք ի սկզբանե բացառել, որովհետև Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ միավորած աշխատանքային կուսակցության գաղափարախոսական հենքը դա աշխատանքով բարեկեցությունը բարձրացնելն է մարդու։ Հասկանում եք, ամենակարևոր հենք, այսինքն մեր բոլոր դիրքավորումները պետք է լինեն այդ հարցի շրջանակում, թե ոնց անենք, որ մենք հնարավորություն ունենանք երկրում ապահովել նորմալ աշխատանքի համար մթնոլորտ, մարդկանց նորմալ ապրելու մթնոլորտ եւ ամենակարևորը ոնց անենք, որ երկրում վերացնենք գողությունն ու կաշառակերությունը։ Սկսելու ենք դրանից։ Շատ լավ։ Մոտեցումների մեջ այդ թելը ամենակարևորը այդ մեխնա դա, որ մենք գնալու ենք նրան, որպեսզի բոլոր ացաների, ասենք այդ նաեւ հնարավոր դաշնակիցները դնենք այդ հարցը։ Սկսում ենք սրանից պայքարը, վերացնել երկրում գողությունը։ Երկրում երկիրը բերել այն վիճակի, հա, որը որ կլինի համենայնպես նորմալ նախապայման զարգացում ապահովելու համար։ Պարոն Արսենյան, բիզնես միջավայր, այս տնտեսության զարգացում, աղքատության հաղթահարում, աղտագաղթիկ ասեցում, ես մտադիր եմ այդ մասին խոսել մի փոքր ուշ, միջև այդ ես ավելի շատ քաղաքական այս գործընթացներն էի ուզում ավարտել, նոր կանգ դրան, հա։ Ասում եք, մենք մեր ծրագրերը անենք այնպես, թե ինչպես գողությունը վերացնենք, սա անենք, նա անենք։ Ես ավելի շատ հարցս վերաբերում էր նրան, կուսակցության գործելաոչ կամ վարկ ասելով ընտրություններից հետո, թե Պարգավաճ Հայաստանը ինչ կանի, եթե այն ինչ կանի, եթե իշխանություն մեծամասնություն ունենա, մոտավոր պարզեր, թե ավելի կմարնամասնենք, իսկ եթե չունենա, իսկ եթե պարզվի, որ ընտրությունները իր համար կոնե արդար չեն եղել։ Այս դեպքում ես կարծում եմ, որ եթե ընտրությունները արդար չլինեն, Պարգավաճ Հայաստան կուսակցությունը միավորած աշխատանքային կուսակցությունը շատ արագ կարձագանքի կբարձրաձայնի եւ համապատասխան գործողությունների կանցնի, որպեսզի գոնե, ասենք, մեր համար համոզված լինենք, որ այն արդյունքները, որի վերաբերյալ մենք կասկած կունենանք, մենք կարողանանք համոզվել, դա իսկապես այդպես է, թե չէ, որովհետեւ կարծում եմ, որ Հայաստանի համար 2012 թվականի խորհրդանական ընտրությունները դրանք ճակատագրական ընտրություններ են։ Կարծում եմ, որ եթե մենք չփոխենք մեր կյանքը, երկրի ներքին կյանքը, երկրի կառավարության գործնայության բովանդակությունը եւ ուղղվածությունը, մենք լրջագույն պրոբլեմների արժե կանգնել, հավատանք, որ փոխենք, բոլորն էլ ասում են փոփոխություններ են պետք։ Դե գիտեք ինչ, ես շատ ողջունում եմ ցանկացած կուսակցության կարգախոս, հա, շատ ողջունում եմ եւ չեմ ուզում այդ կարգախոսների վերաբերյալ կասկածամիտ մարդու դերում հանդես գալ, սակայն ես մի քաղաքական թիմի անդամ եմ, որտեղ որ առաջարկում ենք հավատում ենք մեր ցանկություններին եւ ոչ թե արկուսակցությունների կարգախոսներին։ Մենք հավատում ենք նրան, ինչին որ հավատում ենք։ Մենք գիտենք, թե մենք ինչ ենք ցանկանում, այդ ցանկությունները իրականացնում պարագայում առաջարկում եւ հույսներս դնում ենք մեր վրա։ Լավ, հիմա այդ ձեր ասած այն ինչ եք ուզում անել, հա, եւ հավատում եք ձեր ուժերին, բիզնես միջավայրը բարելավել, աղքատությունը հաղթահարել, արտագաղթը նվազեցնել եւ այլն։ Այսքան տարիներ հնարավոր էր հեշտեր մարտիկ չէին ուզում, թե չէին կարողանում անել եւ ձեզ ինչպես է հաջողվել։ Եթե ուզենային կանեին։ Հարցը հենց այդպես է պատասխան։ Եթե ուզենային կանեին։ Այսինքն դժվարություն չկար, որևէ խնդիր չկար, մարդիկ ասում են ամբողջ աշխարհն է ֆինանսական տնտեսական ժամի մեջ, ես գիտեք ինչ, ընդհանրապես ես իմ համայնքային հանդիպումների ժամանակ բերում եմ այդ օրինակը, հա, հիմա մեր հաղորդման ժամանակ է բերեմ օրինակը։ Այնպես չի, որ մենք ապրում ենք լուսին մոլորակի վրա ու չենք տեսնում ինչա կատարում մեր կողքերը։ Օրինակ է մեր կողքի հանրապետությունում այն արտաթավոր երևույթները, որի արկայությունը մեր երկրում ակնհայտ է կա եւ ասենք չափից դուրս է, հա, վերացրեցին ու շատ, ասենք, ասեմ, հանգիստ ու բանով անցավ։ Այդ մարդիկ հիմա ապրում են առանց այդ արատավոր երևույթների։ Մենք դա կարանք անենք, թե չէ։ Մենք միշտ ասել ենք, բա իրանց անուն ենք դրել, վրացիները, ասենք, վրացիները իրանց մոտ, հա, քաղաքական կամքի արկայության դեպքում ու աշխատանքի ցանկության արկայության դեպքում իրականացրեցին, ինչ որ մենք էլ մեր մոտ կարանք իրականացնենք։ Վրացիները իրանց մոտ երկինը մաքրեցին, այսպես ասեմ, նաեւ կրիմինալից։ Վրաստանի հանրապետությունը, հա, Վրաստան պետությունը կրիմինալազուրկ համարյա երկիրա դարրել, հա, մենք կարանք դա մեր մոտ էլ անենք, թե մեր մոտ պարտադիր է անպայման, որ ասենք կենտրոնդրություն է գալու, մեկ է դումես, ասենք ինչ-որ կուսակցության քարոշությամբ զբաղվում այն մարդը, որը որ ասենք բանի, հա, քրեական հետախուզության անմիջական գործողության օբյեկտ է։ Իտալիան շարունակ մեր մենք անընդհատ տեսնում ենք բոլոր հնարավոր ու անհնար ռեսուրսները, բայց ոնց է ստացվում, որ ասենք քաղաքական գործընթացին մենք մոտենում ենք, հենց մոտենում ենք քաղաքական գործընթացին, կրիմինալ մեր հասարակության, ասենք կրիմինալ հատվածը սկսում է տարօրինակ ակտիվություն ցուցաբերել, այդ ի՞նչ է, այսինքն ի՞նչ է, մեր երկիրը հասել է այդ վիճակի, որ ասենք շուտ քաղաքական ուժ հույսը պետք է դնի այն մարդկանց վրա, որոնց գործնեությունը
տեղավորումա քրեական օրենս գրքի շրջանակներում։ Մենք դրան ենք ասել, մեր երեխեք այդ ձև երկրում պետք է ապրեն, ես համաձայն չեմ այդպիսի երկրում իմ երեխաների ապրելուն։ Դրա համար ես իմ երկրի մտնոլորտը կփոխեմ, այդ պատասխանատվությունը ստանձնելը։ Ու աջակցում եմ նաև ժողովրդի, հա, ժողովրդի աջակցությունը, այն մարդկանց, ովքեր որ չեն ուզում այդպես լինի։ Դրա համար ենք միացել քաղաքական թիմ կազմել ու գնում ենք այդ փոփոխությունները անելու։ Կուզենա ժողովուրդը, մենք պատրաստ ենք դա անելու։ Ես քարոշություն չեմ անում, ես իմ համոզմունքներն եմ հիմա հրճակում, որտեղ ես չեմ ուզում, որպեսի իմ երեխաները, ասենք իրանց կենսագործությունը, իրանց կյանքը կառուցեն այն մի երկրում, հա, որտեղ որ ասենք ինչ-որ ոստիկանության, հա, օբյեկտ հանդիսացող ինչ-որ մի հատ համակարգ պետք է կարողանա որոշի, թե ով լինի իշխանությունը։ Եղբայրս այդ երկրում դա պրոբլեմա մեր բոլորի համար, նորմալ մարդկանց համար։ Ցանկացած երկրում հասարակության կրիմինալ շերտը դա շատ փոքր շերտ է։ Այդ շատ փոքր շերտին մենք հնարավորություն ենք տվել, չգիտես քի մեր գործունեությամբ շատ մեծ ազդեցություն ունել հասարակության հսկայական զանգվածի վրա։ Ես դրա հետ համաձայն չեմ, ասում եմ, դրա հետ համաձայն չի նաև քաղաքական թիմը, որը ես ներկայացնում եմ։ Միայն այդ շերտն եք մատնանշում, բայց էլի այդպես տարբեր գործոններ կան, որ որպես օրինակ բերեցի, տարբեր գործոններ կան, ասենք, եւ այդ վարչական ռեսուրս կա, եւ տեղականի կառավարման վարչական ռեսուրսի դեմ ես ոչ մի բան չեմ ուզում ասել, որտեղ ցանկացած երկրում իշխանության գտնվող, հա, իշխանություն իրացնող քաղաքական համակարգը, քաղաքական թիմը ավտոմատ վարչական ռեսուրսից օգտվելու, այսպես ասենք, դե ֆակտո ոչ դա յուրը, բայց դե ֆակտո այդ հնարավորությունը ունի։ Ես ուրիշ բան եմ ասում, եղբայր, ձեր վարչական ռեսուրսից օգտվեք, կրիմինալին խեք ակտիվացնում, խեք մարդկանց ասենք, ինչ որ մարդիկ որ պետք է բանտում լինեն, մեկ այդպես դրսում են, ինչ որ քարոշությամբ են, ինչ որ ձեներ են հավաքում, որտե՞ս բան պետքա չլի, որտե՞ իմ երեխան էլ շատ վատ օրինակ է։ Իմ երեխան ասում է, բայց ինքան ցագործ են, ինքը բանտում պետք է լինի, մենք ինչ-որ մի կուսակցության համար ձեն ա բերում, այդ ո՞նց եղա, բա այդ ո՞նց դուրս եկան, հարցեր կան։ Ու երկրում դա շատ, ասպես ասեմ, նաև մի բան է, նմանատիպ գործողություններով, ու նմանատիպ գործողությունների դեմ ձայն չբարձրացնելով, մենք բոլորս թույլատրում ենք ինչ-որ կոչվում է երկրի ձգողականություն, Հայաստան երկրի ձգողականություն իրա մարդկանց համար։ Այն որ մենք ասում ենք ժողովուրդը բռնելա քոչի ճանապարհը, նաև դա է այդ քոչի ճանապարհ բռնելու շարժառիթներից մեկը, հա, շարժառիթներից մեկը, ինչի, որովհետև մարդը տեսնում է, որ իր երկրում իսկ կրիմինալի ակտիվացման ժամանակ կրիմինալի, այսպես ասեմ, դեմ պայքարող համակարգը սկսում է կրիմինալին հովանավորել, որպեսզի նա իր գործը կարողանա։ Այսինքն մարդը հասկանում է, որ այս երկրից պետք է գնալ անես միտեղ, որտեղ որ ոստիկանը ոստիկանը հանցագործ է, արձագործ, որ իրենք իրար հետ չեն, այլ ոստիկանը ոստիկանը հանցագործ է, հանցագործ, թուլանում է երկրի ձգողականություն, մարդիկ ավելի հեշտությամբ են լքում Հայաստանը, ինչը որ մեր համար արդեն աղետալի բան ունի, էլի արդեն աղետալի տեմպ ունի։ Լավ, եւ ընդամենը 2-3 րոպե ժամանակ է մնացել, ընդհանրապես ընտրությունների ընթառաջ ակտիվանում են, չէ՞, հազար ու մի տեսակ կազմակերպությունները, որոնք ուսումնասիրում են, հետազոտում են, հարցումներ են անցկացնում, տվյալներ են հրապարակում եւ այլն եւ այլն։ Բայց իրանց բանն է, բանակի քեֆի ժամանակն է, այսպես ասեմ։ Հենց ընտրությունն է գալիս, այդպես կազմակերպությունները արդեն պարզ է, ինչի մասին։ Պարզ է, իհարկե, կարողա մենք ես հասարակությունը չէ կարողա, մենք չենք կարդում, թե ինչ ենք անում։ Ասեմ, հետեւյալ ընտրությունների վերաբերյալ լավագույն, հա, ասպես ասեմ, ամփոփագիրը, ազդագիրը, հա, դա ընտրական տեղամասային հազդաժողովների ամփոփ արձանագրություններն են, վերջ, ոչ մի հետազոտող կազմակերպություն, ոչ մի հարցում անցկացնող կազմակերպություն, այդ բոլորը փող են ստանում, վճարովի աշխատանք են կատարում, այդ կազմակերպությունների մեջ չկա որևէ մեկը, որը որ հրճակած լիներ, որ իմ խնդիրը քաղաքացիական հասարակության կայացումն է, դրա համար եմ ես անում, այդ բոլոր կազմակերպությունը ինչ-որ մի տեղից վարձատրում են, բնականաբար եթե ինչ-որ մեկը փողը վճարում է, նշանակում է նաև երաշխիությունն է պատվիրում, չէ՞, ինչ-որ չափով, դրա համար կարծում եմ, որ այդ պսևդո հարցումների արդյունքները փորձում են ազդել ընտրողի վրա, որ ասել գիտեք ինչ, արդեն ազդում են, թե չեն ազդում իրականության մեջ։ Ինչ որ չափով երևի դա արդարացված է, որ ազդում է, դրա համար էլ անում են, եթե դա տեսնեն, որ ասենք այդ գործիկը որևէ ազդեցություն չունի, չեն անի, զուտեղը փող չեն ծախսի դրա համար, հասկանում եք, սակայն ես կարծում եմ, որ ամենաեականը դա մարդու քվեարկության պահին իր կողմից ընդունած որոշումն է, ոչ թե հարցում անող կազմակերպության, մարդու քվեարկության պահին, ինքը կանգնած է այդ քվեարկախցիկում, ուզում է որոշի, ինչ կյանքով ապրի, ինչ ձևի երկրում ապրի, թե ասենք այն վճարովի կազմակերպությունը հրճակելա, որ ասել է, այս մարդիկ ուզում են այս ձևի կյանքով, ինքը պետք է իր համար որոշի, ինչ կյանքա ինքը ուզում իր համար, իր երեխեքի համար, իր երկրի համար, իր ապագայի համար եւ այլն, այդ պահին ինքը պետք է իր որոշումը կայացնի, հենց այդ որոշումը կայացած արդեն այդ հարցում անող կազմակերպությունների առած հարցումները առ ոչինչ են, այդ տված փողն է գնում կորումա, որտեղ եթե ինքը իր համար արած, վերջում հրաπαրակվում է, եւ ասեմ հետեւյալը, որ
այս ընտրություններին մեր քաղաքական թիմը շատ էականորեն է պատրաստվել, որպեսզի որևէ միջամտություն թույլ չտա ընտրությունների արդյունքների վրա մեխանիկորեն ազդելու, որ ինչ-որ, այսինքն այս ընտրությունների ժամանակ, ասեմ ձեզ, էլի շատ կարևոր առնելու ու շատ էականա լինելու ընտրողի կարծիքը ոչ թե ընտրական հանձնաժողովի։ Էսել ասեմ։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Շնորհակալություն։ Այսքան է երկրի հարց ծրագիրներ եթերում։ Ես զրուցում էի միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Բարգավաճ Հայաստան կուսակցության համամասնական ծառայությունում 4-րդ հորիզոնականում գտնվող Գուրգեն Արսենյանի հետ։ Լավ մնացեք։